նախագահ, քանի որ դուք ձեր ելույթի ընթացքում էլ հայտարարեցիք, որ ընդդիմությունը պետք է միավորվի եւ Հանրապետականը ըստ էության չի առաջադրվում, որպեսզի պառակտում չլինի ընդդիմադիր դաշտում, բայց հիմա հստակ չեք հայտարարում, թե կոնկրետ որ ուժի հետ, որ ուժին պետք է ընտրի ընդդիմությունը։ Չեք կարծում, որ այդուհանդերձ հիմա պետք է նաեւ հանրությունը իմանա, թե ընդդիմադիր կոնկրետ որ ուժին պետք է ձայն տալ, որ հետո նաեւ չմեղադրեն, որ Գյումրի երկու սցենարն է իրականացվում։ Մի քիչ խառը ասեցիք, ես մի քիչ ուրիշ կերպ եմ ասել, բայց նորից եմ կրկնում, դա քարոզարշավի ընթացքում կերևա։ Հիմա գիտեք, երբ որ ասում եք, այսպես կասեն, այնպես կասեն, մարդկանց գործն է։ Մեր հասարակության մեջ միշտ էլ եղել է, որ յուրաքանչյուրը կարծիք է հայտնել, այն մեկը հակադիր կարծիքն է հայտնել, նորմալ է այդ ամենը։ Ու ընդդիմությունը միասնական չեմ կարծում, որ քարոզարշավի փուլում կլինի, բայց գոնե համոզմունք ունեմ, որ ընտրությունների արդյունքում միասնական կլինեն, նույն կետին կխփեն, նույն գործողությունները կանեն։ Պարոն Սարգսյան, տեսեք, ամեն անգամ այս վերջի տարիների ընտրությունների հետ կապված միշտ խոսում է, որ պետք է ընդդիմությունը միավորվի, մեկ